Բուֆերային լուծույթը կազմված է թույլ թթվից եւ նրա զուգորդված հիմքից։ Յենթադրենք ունենք ովևէ թթու HA ընդհանուր բանաձևով եւ նրա զուգորդված հիմքը A-։ Բարի փորձենք այս գծապատկերների միջոցով հասկանալ թե ինչպես են գործում բուֆերները։ Այի հաշվենք առաջին գծապատկերում թթվի մոլեկուլների եւ անիոնների թիվը։ Ունենք 1 2 3 4 5 5 HA մոլեկուլ եւ 1 2 3 4 5 5 A-։ Բուֆերների կազմում իհարկե կա նաև ջուր, բայց դրա մոլեկուլները գծապատկերում ցույց չեն տալիս բարձության համար։ Նույնը նաև կատիոնների համար։ Նրանք բուֆերում կան, բայց գծապատկերում չեն նշվում։ Իդեպ այստեղ պատկերված է բուֆերի կազմում եղած մասնիկների մի մասը, ոչ թե բոլորը։ Այս տեսի գծապատկերները ներկայացնում են բուֆերում մասնիկների քանակական հարաբերությունը, ոչ թե մասնիկների հստակ թիվը։ Այսպիսով մեր բուֆերային լուծույթում ունենք 5HA եւ 5A- մասնիկներ։ Դարի տեսնենք թե ինչ է տեղի ունենում, երբ այս բուֆերային լուծույթին ավելացնում ենք թթու։ Ավելացնել թթու նշանակում է ավելացնել H+ իոն։ Երբ բուֆերին ավելացնենք H+ իոն, բուֆերի կազմում եղած հիմքը փոխազդելու է նրա հետ եւ չեզոքացնելու է են նրան։ Ենթադրենք ավելացնում ենք մեկ հատ H+ իոն կամ այլ կերպ ասած ավելացնում ենք քիչ քանակությամբ թթու։ Այս դեպքում ավելացված H+ -ը միանալու է A-ին եւ առաջանում է HA։ Նշանակում է, որ թթու ավելացնելուց հետո արդեն 5-ի փոխարեն մեր լուծույթում կլինեն 6 HA մոլեկուլներ։ Եվ A-ներից մեկն էլ ցախсվել է։ Նշանակում է լուծույթում կմնա 4 A-։ Այսպիսով սկզբում ունենք բուֆերային լուծույթ 5 HA մոլեկուլներով եւ 5 A- իոններով։ Երբ ավելացնենք այդ բուֆերին քիչ քանակությամբ թթու, H+ יонները կապվեցին բուֆերի հիմքին, եւ լուծույթում ստացվեց 6 HA մոլեկուլ եւ 4 A- անիոն։ Այս ձևով բուֆերային լուծույթը պահպանում է իր pH հաստատուն փոքր քանակությամբ հիմք կամ թթու ավելացնելիս։ Մենք տեսանք, են, թե ինչպես չեզոքացվեց ավելացված H+ը։ Դա ցույց է տրված այս ռեակցիայի հավասարումով։ H+ը փոխազդում է անիոնի հետ եւ առաջացնում է HA։ Քանի որ քիմիայում H+ եւ H3O+ հասկացությունները նույնական են, կարող ենք գրել նաեւ, որ H3O+ը փոխազդում է անիոնի հետ եւ առաջացնում թթու եւ ջուր։ Եթե բուֆերը փոխարեն H+ նավելացնեինք մաքուր ջրին, ապա միջավայրի pH-ը կտրուկ կփոխվեր։ Մենք քննարկեցինք թե ինչ է կատարվում բուֆերային լուծույթում, երբ վերջինիս քիչ քանակությամբ թթու ենք ավելացնում։ Իմ առի հասկանանք, թե ինչ կլինի, եթե նույն լուծույթին ավելացնենք քիչ քանակությամբ հիմք։ Ավելացնել հիմք նշանակում է ավելացնել հիդրոքսիդանյոն։ Այստեղ կրկին ենթադրենք, որ ավելացրել ենք 1 հատ հիդրոքսիդանյոն։ Այն կփոխազդի լուծույթում եղած թույլ թթվի HA-ի հետ եւ կառաջանան ջուր եւ A-։ Քանի որ HA մոլեկուլներից մեկը ծախսվում է հիդրոքսիդիոնի հետ փոխազդելու համար, Առաջացած նոր լուծույթում 5H+ -ի փոխարեն կունենանք 4 մոլեկուլ։ Եվ ռեակցիայի ընթացքում է առաջանում է անիոն, այսինքն կստանանք 6A-։ Եթե հիդրոքսիդիոններ ավելացնեինք մաքուր ջրին, միջավայրի pH-ը կտրուկ կփոխվեր։ Բայց բուֆերի դեպքում քիչ քանակությամբ ավելացված հիդրոքսիդիոնները փոխազդեցին թույլ թթվի հետ և ցածվեցին։ Այդ պատճառով բուֆերային լուծույթը պահպանեց իր pH-ը, կամ այլ կերպ ասած միջավայրի pH-ը կտրուկ փոփոխությունների չընթարկվեց։ Այս պիսով, երբ բուֆերային լուծույթին ավելացրեցին քիչ քանակությամբ H+՝ բուֆերը մարկազու գործած հիմքը կապվեց այդ ion-ներին եւ առաջացրեց թույլ թթու։ Իսկ քիչ քանակությամբ ավելացված OH- ion-ները փոխազդեցին H-ի հետ եւ կրկին տեղի ունեցավ չեզոքացում։ Այդ պատճառով բուֆերի pH-ը գտրուփ փոփոխությունների չի ենթարկվում, նաև քիչ քանակությամբ հիմք ավելացնելիս։ Յենթադրենք ունենք երկու լուծույթ։ Մեկը քացախաթթվի ջրային լուծույթն է, մյուսը նատրիումի ացետատի ջրային են լուծույթը։ Յենթադրենք, որ առանձին լուծույթերում այդ նյութերն արգayn հավասար նյութականակներով։ Այս երկու նյութերի ջրային լուծույթները խառնելով կստանանք բուֆերային լուծույթ։ Ինչպես հասկացանք, որ կստացվի բուֆերային լուծույթ։ Դա բացատրելու համար ալինայինք լուծված նյութերին։ Քացախաթթուն թույլ թթու է։ Դա նշանակում է, որ ջրային լուծույթում այն հիմնականում արտա դիսոցված մոլեկուլի տեսքով։ Նատրիումիացետատը ջրում լուծելի աղ է, եւ առաչած ջրային լուծույթում այն ամբողջությամբ դիսոցվում է իոնների։ Այսինքն լուծույթում ունենք նատրիումի կատիոններ եւացետատանյոններ։ Ացետատանյոնը քացախաթիտվի զուգորդված հիմքն է։ Այդ պատճառով այդ երկու լուծույթները խառնելուց հետո ստանում ենք նոր լուծույթ, որում արկայ է թույլ թթու և նրាស់ զուգորդված հիմքը։ Այսինքն ստանում ենք բուֆերային լուծույթ։ Երբ մենք այս լուծույթին ավելացնում ենք քիչ քանակությամբ թթու, հիդրոքսոնիում իոնները չեզոքացվում են բուֆերի կազմում եղած զուգորդված հիմքի միջոցով։ Հիդրոքսոնիում իոնները փոխազդում են ացետատիոնների հետ և փոխարկվում են քացախաթթվի և ջրի։ Այսպես հիդրոքսոնիումիոնների փոխերքանակությունները չեզոքացվում են եւ միջավայրի pH-ը կտրուկ փոփոխությունների չի ենթարկվում։ Իսկ բուֆերային լուծույթին փոխերքանակությամբ հիմք ավելացնելու դեպքում հիդրոքսիդիոնները չեզոքացվում են միջավայրում եղած թույլ թթվի միջոցով։ Այս դեպքում օրինակ հիդրոքսիդիոնները փոխազդում են քացախաթիթվի հետ եւ առաջացնում ենացետատի իոն եւ ջուր։ Այսպես ավելացված հիմքի փոխեր քանակությունները եւս չեզոքացվում են։ Իրականում բուֆերների հատկությունների վերաբերյալ մեկնաբանությունները ավելի ամբողջական ցանալու համար պետք է հաշվի առնել նաեւ քիմիական հավասարակշռության մասին դրույթները, բայց դրանք այս հոլովակում չեմ ներկայացնի։ Այս պիսով մենք բարձեցինք, թե ինչպես է կաթսա խաթթուացածացած էտատիոն բուֆերային լուծույթը պահպանում իր pH-ը քիչ քանակությամբ թթու կամ հիմք ավելացնելիս։